Ալո։ Ուզում եմ պատրաստ լինես ձեր հանդիպմանը։ Ուզում եմ ուղեղիցդ ջնջես այն Լուիզին, որին ճանաչել ու սիրել ես։ Քո առաջ կանգնելու ամեն ուրիշքին, որին հասկանալ գրեթե անհնար է։ Թողը, թողը։ Ան։ Ամուր հեռուն, հեռուն, թող, ամուր։ Մայս ես քեզ երեկ էի ուզում ասել, բայց մտածեցի, որ տենց բան հնարավոր չի, ու որոշեցի չանհանգստացնեմ քեզ։ Մի անգամից ասա։ Լուիզն է գալիս Հայաստան։ Լսել եմ Լուիզն է ուզում գա Հայաստանը։ Արդեն Հայաստանում է։ Ծաղիկներ Ձյան տակ, վաղը, Արմենիա պրեմիումի եթերում։